Ինչու ձագեց այդ նախաձեռնությունը եւ ինչ է ես դա ենթադրում հայտնիներ ովքեր են ու նույնիսկ արձական կար որ ոչ մի հայտնի մարդ դրանից տեղյակ չի Նախ նախաձեռնությունը նշեմ ներողություն Սպեկ մի աստիճան վերեք Հա մի աստիճան վերեք ամեն ոչ Նշեմ որ նախաձեռնությունը մշակույթի նախարարությունը չէ դա ընդհանուր միջոցառումների ցանկում է բայց մշակույթի նախարարության նախաձեռնությունը չէ մեր նախաձեռնությունների ցանկում են մտնում այն երաշտական թատերական արվեստին վերաբերող բնակավարին վերաբերող միջոցառումները, որոնք դուք կտեսնեք այդ օրերին եւ ծրագրում նշված են։ Ինչ վերաբերում է զուտ բուն միջոցառմանը սելֆիին, նոր Հայաստանում, նոր իրավիճակում խնդիրը դրված է ոչ թե լուսանկարումը, հանուսանկարվելը, այլ հասարակական, հանրային, քաղաքական գործիչների եւ քաղաքացիների մեջ միջև ցույց տալ, որ չկա որևէ դիստանցիա, չկա որևէ բարիեր, չկա անհասանելիության սկզբունքը։ Սա է ամբողջը, որ իրենք ուղղակի հանրապետության հրապարակում շփվեն, ինչու՞ չէ նաև այդ թվում նաև լուսանկարը։ Դե առաջարկը բաց էր, դուք տեսաք, որ բաց հնչեց, որպեսզի այն հանրային հասարակական գործիչները, արվեստագետները, մշակույթի գործիչները, ինչպես նաև քաղաքական գործիչները, անձնականքներ կան, այո, բայց անոնիմ։ Ես տեղյակ չեմ, որովհետև չեմ կոորդինացնում այդ հարցը։ Տիկինակոնտի իսկ ովքեր են երկելու շոու բիզնեսի ներկայացուցիչներ կա նախորդ դեմքերին նրանք երկել են սակայն լուրեր է շրջանառում հա որ նրանցից մեծ մաս ովքեր եղել են այս տարի չեն լինելու եւ դժվարություն են ապրում կա ծրագիր որը հրապարակված է սոցցանցում նույնպես ինչպես նաեւ կառավարության կայքում կարծեմ նույնպես կա անկախության օր կարող եք այնտեղ ամբողջական ծրագրին տեղեկանալ տեսնել թե ոչ միայն որ փողոցում ինչպիսի միջոցառումի ճիշտ կան ոչ է ներկայացված լինելու, այլև յուրաքանչյուր ժամի ինչ խումբ կամ ինչ երկիչ արվեստագետը ելույթ ունենալու։